մենք տեղեկացանք պարոն Հովսեփյան, որ քարոզարշավը կարծես շտաբում եք որոշել անցկացնել եւ դուրս չեք գալիս փողոց։ Ինչու եք ընտրել այս մարտավարությունը։ Չէ, ամենևին մենք տեղ չի որ դուրս փողոց դուրս չեն գալիս, որովհետեւ նախ կուսակցություն ունի բազմ կուսակիցներ, անդամներ, ամեն մեկը տեղերում, բոլորը իրենց տեղերում, իրենց քարոզարշավը, իրենց շենքերում, իրենց թաղամասերում անցկացնում են, որովհետև առաջին իսկ օրերից պար դարձավ, որ այդ հին ոճը, որ ընկնում են փողոցները, բան դա ժողովրդի մոտ արհամարանք է առաջացնում, նույնիսկ զզվանք։ Եվ մենք հրաժարվեցինք նման մարտավարությունից, եւ մեր բոլոր ավականը, բոլոր անդամները ներ են գրաված այդ քարոզչության մեջ, բոլորը իրենց ամեն մեկը որտեղ որ ապրում է, իրենց տեղերում, իրենց շենքերում, իրենց հայատներում այդ քարոզչությունը տանում են։ Մանավանդ որ մենք ունենք, ասենք մենք նույնիսկ հրաժարվեցինք բուկլետների մշակույթից, մենք հրաժարվեցինք այսպես բանը թռուցիկների ձևով, որոնք բաժանվում են, ու մենք 3 ծրագիր ունենք, 3 ծրագիր, մեկը Երևան հայության մայրաքաղաք ծրագիրն է, մյուսը Երևանը ազգային արժեքների, ազգային հեղափոխության մայրաքաղաք, եւ երրորդը դա հենց Երևան քաղաք ծրագիրն է, մունիցիպալ ծրագիրն է դա։ Եվ այդպես համաժանում են իրենց ինքնակ իրենց շենքերում, իրենց հարևանների միջին, այդպես ենք մենք փողոցային բանը մենք համարեցինք, որ ոչ արդյունավետ է եւ նույնիսկ պատվաբեր չէ։ Ինչպես եք գնահատում ձեր շանսերը, ինչ եք կարծում, քանի տեխնացուկ ունենակ ավականիում։ Նախ մեր շանսերը բավականին շատ եք բարձր են գնահատում, ինչի համար, որովհետեւ մենք ընդհանրապես ուրիշ մեկ արժեքային համակարգ, մեկ ազգայնականներ ենք, արժեքային համակարգից ենք մենք շատ անգամ խոսում, այն նայեք օրինակ Երևանը, Գյումրին եւ Վանաձորը, դրանք հատուկ կարգավիճակ ունեցող քաղաքներ են, որտեղ ընտրությունները անցկացվում են կուսակցությունների եւ կուսակցությունների դաշինքիների միջոցով։ Այսինքն, եթե կուսակցությունները հանդես են գալիս, նախ իրենք իրենց ամեն ինչը պետք է բխեցնեն իրենց գաղափարախոսությունից, իրենց աշխարհայացքից, նույնիսկ այդ տնտեսական ծրագրերը, ինչի մասին որ խոսում են, բայց նույնիսկ դրանք տնտեսական ծրագրեր չեն, այսինքն այսօրյական խնդիրներ են, որոնք պետք է լուծի հենց ինքը քաղաքապետարանը։ Դա նույնիսկ կուսակցության այդքան խնդիր չի, ինչքան որ դա հենց քաղաքապետարանի ուղղակի խնդիրներն են, որոնք պետք է լավ լուծեն, լավ լուծումներ ստանան։ Եթե բյուջեն չկողոպտվեր, բյուջեն չզրոյացվեր, եւ այս շանտաժը, որ տեղի ունեցավ այս սանիտեկի կողմից, հա, ինձ հատուկ պետք է կուսակցությունները շնորհակալություն հայտնեն սանիտեկին, որ այս վատ աշխատեց, թե չէ խոսելու բան չէին ունենա։ Դրա համար, եթե մարդիկ խոսում են իրենց, իրենք թե կուսակցություն են կամ կուսակցությունների այդպես դաշինքներ են, նրանք իրենց գաղափարախոսությունից, նախ գաղափարախոսությունը ինչ են պատկերացնում, ինչպիսի Երևան են պատկերացնում, եթե պատկերացնենք, որ կոյուղին լավ կաշխատի, աղբանությունը շատ լավ կլինի, թե գազոնները, միս-միս սիզամարգերը կանաչապատ կլինեն, շենքերը կվերանորոգվեն, դրանից մեր կյանքը կփոխվի։ Այսինքն մենք պետք է ընտրենք մեր կյանքը, մեր կյանքը պիտի ընտրենք։ Այսքան ժամանակ շուրջ 100 դար, հա, մեզանից կողոպտվել են մեր հոգիները։ Ո՞վ է խոսելու աղբանությունից է խոսում, ո՞վ է խոսելու այն աղբի մասին, որ այսքան 100 դար կուտակվել են մեր հոգիներում։ Ո՞վ է մաքրելու դա։ Դրա հերացումից են խոսում աղբաջրերի, այն աղբաջրերը, որ մտել են մեր մշակույթ, մեր կյանք, ո՞վ է հանելու այդ աղբաջրերը։ Խոսում են էկոլոգիայից, մարդու էկոլոգիայի մասին ոչ մեկ չի խոսում, կամ շինարարությունից են խոսում, ո՞վ է շինարար, ո՞վ է ստեղծելու, պատրաստելու վաղվահային այդ արժեքներին, ոչ մեկ դրա մասին չի խոսում։ Աղբանությունը, աղբանությունը, դա քաղաքապետարանի ուղղակի խնդիրներն են, որ անպայման պետք է լուծվեն, որովհետև դրանք կենցաղային խնդիրներ են, բայց ոչ մեկ չի խոսում այն արժեքների մասին, որ այսքան ժամանակ մեզնից կողոպտվել են մեր հոգիները։ Կոռուպցիայից են խոսում, բայց կոռուպցիայի հիմքում հենց ընկած այդ հոգիների կողոպուտը, որ ձեզանից ոչինչ կախված չէ, կգաք, մենք կասենք, այդպես էլ կլինի։ Երևանը վեր են ածել փող դիզելու, դրանով իսկ իշխանության գալու եւ իշխանությունը պահպանելու որպես փող աշխատելու միջոց, գործիքի են վերածել Երևանը։ Այդ դրա մասին մենք պետք է խոսենք, դրա համար մեր խոսքը ուղղված է, մենք ազգայնականներ ենք, մեր խոսքը ուղղված է այն ամեն մի հայի, ոչ միայն Երևանի, ոչ միայն Հայաստանի, այլ ամբողջ հայությանը։ Այդ եւ մենք մեր խոսքը վերաբերում է այն հայերին, որոնք հայ են, ուզում են ապրել հայ եւ կմեռնեն ինչպես հայ։ Այդ առումով, որտեղ արժեքային դաշտում է մեր ելույթներն են, մեր մոտեցումները, դրա համար առայսօր մենք ոչ մեկից, ոչ մի կուսակցությունից նման բան չենք տեսել։ Իսկ ասում են մրցակցություն, մենք չենք դիտում, մրցակցություն չկա, բոլորը խոսում են նույն բանից, այն մեկը ասում է այսպես կանեմ, այդ նույն բանը, այն մեկը ասում է այսպես կանեմ։
Այ խոսեցինք քարոզարշավ անցկացնելու ձեր մարտավարության մասին, մտավախություն չկա, որ քաղաքացին կգնա ընտրատեղամաս եւ պարզապես չի հիշի ձեր կուսակցությունը։ Չէ, չի հիշի այնքանով, որքանով որ մենք մասնակցում ենք, թե մեր մարտավարությունը։ Մարդիկ, օրինակ մենք նայում ենք, միշտ հետադարձ կապը կա, օրեցօր 1000%-ով, 500%-ով աճում է հետաքրությունը, որովհետեւ մենք խոսում ենք իրական ցավերի մասին, իրական խնդիրների մասին։ Իրական խնդիրները փողոցում չեն, դրանք մեզանում են։ Մեզանում են այդ խնդիրները։ Փողոցն էլ կվերականգնվի, աղբահանությունն էլ կիրականացվի, բայց խնդիրները իրականում մեզանում են։ Եվ ժողովրդի հետ, երբ որ մերոնք մեր թե տեխնատուները եւ թե մեր կուսակցության անդամները, որոնք խոսում են, բոլորը ասում են, այո, ոչ մեկը դրա մասին չի խոսում։ Ինչ է լինելու մեր ապագան, մեր երեխաների ապագան, ինչ է լինելու։ Մենք թիրախներ ենք ընտրել։ Մենք թիրախներ ենք ընտրել արտաքին ուժերի կառավարման ուղղակի հարվածների տակ ենք մենք այսօր։ Այսօր 3 փոքրամասնություններ Հայաստանում, 3 փոքրամասնություններ ավիրում են մեր երկիրը, մեր քաղաքը։ Առաջինը դրանք սերական փոքրամասնություններին աջակցող կառույցներն են։ Սերական փոքրամասնություն, ոչ թե իրանք, որ գոյություն ունեն, դրանք միշտ ունեցել են, բայց դա խնդիրը մենք մեզանում ոչ մի անգամ չի եղել։ Եվ արի ուտես հայտնվում են ինչ որ կազմակերպություններ, նոր սերունդ, չգիտեմ ինչ, որոնք, գիտեք, նոյեմբերի 15-ից 18-ը մարդիկ որոշում են միջոցառումներ կազմակերպել, բան, քրիստոնյա, LGBT համայնքի, ինչ որ տես, բան, գիտեք, սա մի քանի խնդիր են իրենք ուզում լուծել, չեղած խնդիրը, որը մեզանում երբևիցե չի եղել, այդ մարդիկ եղել են, բայց ոչ մեկ իրենց գոյության մասին չի իմացել, բայց նրանք վերցնում են, դա խնդիր են սարքում, դրանց վերենացում հալածյալների, և ցույց են տալիս, որ նայեք այս մարտիկ հալածվում են եւ բերում են բախումների, ժողովուրդը պարակտում, ծվեն-ծվեն անում եւ իրար դեմ հանում։ Դա քաղաքացական պատերազմի տեխնոլոգիան է, որը իրականացնում են։ Մեզանում երկրորդ փոքրամասնությունները, դրանք որոշ կերորական կազմակերպություններ են, որոնցից շատերը արգելված են նույնիսկ Եվրոպայում։ Կոնկրետ Եհովայի վկաները արգելված են Ֆրանսիայում։ Ինչ են անում այդ մարտիկ։ Տնետուն են գազ, փողոց, մարտավորսով են զբաղվում, չէ՞։ Այսինքն մեր հոգիների կողոպտով են զբաղված։ Ո՞վ է դրա մասին խոսելու։ Ոչ մեկ։ Մենք չենք վախենում, միջայլոց չենք վախենում կորցնելու այդ էլեկտորատը, որովհետև մեր խնդիրները ամենևին ձայներ գողանալու մեջ չեն։ Մենք մեր խնդիրները ձայներ այդ խնդիրները իրական խնդիրները բարձրացնելու մեջ են։ Երրորդ փոքրամասնությունը, դա այն էլի նույնիսկ արտաքին ուժերի կողմից կառավարվող օլիգարխիան է այսպես կոչված։ Իսկ դրանք այն կառույցներին, այն տնտեսվարող սուբյեկտներն են, որոնք փորձում են մտնել քաղաքականություն եւ քաղաքականությունը օգտագործել ելին նորից իրենց շահերի համար, իրենց փոխկուտակելու, փող դիզելու համար։ Մեր թիրախան նաճը օլիգա այն մարդկանց մաս չեն տնտեսվարողների դեմ չէ, որոնք անխոնջ աշխատում են եւ փորձում են տնտեսությունը վարել եւ այո, իրենք արդար ձևով աշխատում են իրենց քրտինքով, հարստանում են, կաբլիցի թող հարստանան եւ աշխատեն իրենց աշխատանքի արդյունքում աղքատությունը վերացնեն, մեր տնտեսությունը ոտքի անեն։ Իսկ որով ովքեր որ դա, ովքեր որ ուզում են մտնել քաղաքականություն, այդ տնտեսվարող սուբյեկտները, նրանք պետք է հայտնվեն ճաղերի հետևում։ Ասացիք, որ բարձր եք գնահատում ձեր կուսակցության շանսերը, հիմա տեսնում եք արդեն փոխքաղաքապետի տեխնացու, որևէ մեկին տեսնում եք։ Փոխքաղաքապետի մենք մի քանի տեխնացու ունենք, նախ ստեղ պաշտոնների մասին չի խոսքը, քաղաքը պիտի կառավարեն, ոչ թե քաղաքապետը, նրանք քաղաքական պաշտոնները, քաղաքապետը, քաղաքական պաշտոնը, քաղաքը պիտի կառավարեն մասնագետները։ Իմիջիալով մեր ծրագրերը հենց ստեղծվել են, մեր կուսակցությունը անդամակցում է ՀԱՅԿ նախաձեռնությանը, որի մեջ բազում կառույցներ կան, հայ մտավորականների ֆորում, տարբեր, եւ նաեւ հայ մասնագետների խորհուրդ, որը կազմված է աշխարհի բոլոր ծայրերից հայ մասնագետների, հայ գիտնականների, հայ ինժեներների, հայ տնտեսագետների, տարբեր բնագավառների մարդկանցից։ Չզարմանաք, որ նույնիսկ մեր այդ համագործակցությունը ՆԱՍԱ-ից, այնտեղ կա ԱՐՓԱ ակումբ, որտեղ մոտավորապես 50-ից ավել հայ գիտնականներ են աշխատում, շատ բարձրակարգ։ Եվ նրանք էլ իրենց մեզ հետ համագործակցում են, մարդիկ շատ այնպես հաճույքով տրամադրում են իրենց գաղափարները, իրենց ծրագրերը։ Եվ մեր այդ մունիցիպալ ծրագիրը հենց բաղկացած է հայ մասնագետների կողմից առաջադրված այն մարակրկիտ ուսումնասիրված ծրագրերով, եւ ինչպես պետք է դրանք իրականացվեն։ Եվ այդ ինչպես Հայաստանը, Հայաստանը, մեր պետությունը, այնտեղ նախարարություններ են, որտեղ պետք է ներգրավեն մասնագետներ իրականում ամեն մեկ իր ոլորտում, քաղաքներ պիտի կառավարեն մասնագետները, մասնագետների խորհուրդ բոլոր բնագավառներում։
քաղաքապետարանի ավականին, միայն նրա համար է, որպեսզի կոորդինացնեն այս կամ այն աշխատանքները։ Մենք ունենք մի քանի տեխնացու, որոնցից մեկը երկրորդ համարն է, Հրաչյա Սարգսյան, որը բավականին եւ քաղաքական փորձ ունի եւ ինքը գիտնական է, բիոֆիզիկայի մասնակ դոկտոր է, բիոֆիզիկայի, եւ մի քանիսը ունենք, բայց այդպես ոտքի վրա չլինում, դա նորից նույնիսկ այդ պաշտոնները, չէ, պետք է մեր մասնագետների խորհուրդներով լինեն, հայ մասնագետների, որոնք գտնում են, որ այս պաշտոնը, Գևորգ, դու չես բավարարում, ենթադրենք, այլ պետքա սա լինի, մասնագետները պիտի կառավարեն, որոշեն Հայաստանի այսօր Երևանի ճակատագիրը եւ նրա կառավարումը։ Դուք քիչ թվով տեխնացուներ եք ներկայացրել ավական ընտրությունեն, իսկ եթե ավելի շատ ձայներ հավաքեք, այդ մնացած տեխնացուների հարցը ինչպես պիտի լուծվի։ Մենք 60 մեր ցուցակը 60 հոգուց է բաղկացած, ինչքան գիտեմ, քաղաքապետարանը 65 հոգի։ Այսօր չեն կարծում, որ մենք 90% ձայն կհավաքենք եւ ասենք թե 90-95% մենք օպտիմալ քանակ ենք հավաքել, որ ավականի տեխնացուները 60 հոգի են։ Ու՞մ եք տեսնում ձեզ լուրջ մրցակից այս քաղաքական։ Գիտեք, այսօր մրցակցություն ես չեմ տեսնում։ Այս ընդրապայքարի ելած կուսակցությունները մրցակցություն չկա։ Արդեն սկսել են ցեղ շպրտել իրար վրա, հա, դու այսպես, դու այնպես։ Կարծում եք, որ լուրջ մրցակից չունի ձեր կուսակցությունը։ Մի քիչ ձևակերպում այդպես չէ, ոչ թե լուրջ մրցակիցները ունեն գաղափարական դաշտում։ Եթե գաղափարական բանավես չկա, չէ՞, մեր նպատակների, այսինքն պետք է նախ գաղափարները մեր համար ստակեցնեն, վերջնա հաշվով ինչպիսին ենք պատկերացնում մեր ապագան, ինչպիսին ենք պատկերացնում մեր կյանքը։ Եթե դրա մասին չենք խոսում, բոլորը խոսում են աղբամանը այսպես կլինի, ալյումինից կլինի, թե պլաստմասից, հա, թե աղբամանությունը այսպես կանենք, այնպես կգործարանք կարծում, դրանք տրիվիալ խնդիրներ են, որ պետք է իրաց լուծումները անպայման ստանան, որ չեն արել, ոչ թե նրա համար, որ չեն իմանում, այլ մեր նախորդ քաղաքապետանի, նրանց ծրագրերը եթե նայենք, հրաշալի ծրագրեր ունի, բայց ով է իրականացնողը, եթե Երևանը վերածվել փոխաշխատելու թալանի գործիքի։ Այսինքն իրականացման մեջ պետք է մարդիկ գան, պատրաստ թևերը կշտած մտնեն եւ այդ գործը անեն, դա քաղաքապետարանի ուղղակի խնդիրներն են, բայց կյանքի կազմակերպումը, թե դրանք այն այդ տեսլականներն են, որ մենք այդ կյանքի մասին պետք է խոսենք, ով է մեր հոգիներից հանելու կուտակված աղբը, աղբանությունից ենք խոսում, ով է մեր կյանքից աղբաջրերը հեռացնելու, որ այսքան կուտակվել են մեր մշակույթում, մեր ընդհանրապես կենցաղում, ով է զբաղվելու մարդու էկոլոգիայով, հա, ոչ թե ամենաթանկ արժեքը մեզանում, ոչ թե շենքերն են, միսը դա մարդն է, հայ մարդն է, ամենաթանկ արժեքը, հա, ով է խոսելու այդ հայ մարդ կերտելու, հայ մարդ շինելու, ստեղծելու մասին, ինչպիսին ենք պատկերացնում հայ մարդը, որ հաճույքներից, թալանից, բանից, ոչ մի բանից, այդ է ուզում, մարդ մի անգամ է ծնվել, պետք է հաճույք ստանա, իսկ փորձել են նրանք մի անգամ ազգային կյանքով ապրել եւ զգալ այդ իրական բերկրանքը։ Քաղաքականության մեջ այսպեսի ձևակերպում է մտել սև եւ սպիտակ ուժեր։ Դուք ձեր որ գույնի ուժն եք համարում։ Նախ այդ ես հասկացա վարչապետի խոսքներ, նա ամենևին նկատի չուներ, որ նախ ազգը ես չեմ բաժանում սև եւ սպիտակի։ Բայց կա ամեն մի ազգ, ինչպես էլ մեր ազգը ունի իր տականքը։ Վարչապետը այդ իմաստով, այսինքն որոնք դե հրճակվել է հեղափոխություն եւ այն գլխատվել ընդամենը այդ քաղցկեղի գլուխը, բայց մետաստազները դեռևս մնում են։ Վարչապետի ասածը վերաբերում է հենց դրան, այսինքն այս սև ուժերը դրանք են, որոնք շարունակում են իրենց սև գործը առ այսօր, ինչպես մինչև այս 25-30 տարի արել են։ Հա, ինքը սև, ես իմ պատկերացումով եւ դա ես հասկանում եմ այդ, իսկ սպիտակ ուժերը դա հայ ժողովուրդն է, հայ ազգն է, բոլորս իրար հետ